на каждый день мы виски респуна чем дебата и респунскива, все наш фальком, да, без алкоголя и высутки с митяр тоже. А сейчас дети таймери пашаны, а он минимум, а мы стали алкоголя, ебал миллион доллар, инчек и респун, вакан, эстераги и лаганацмеру. Դուք երեք աղբյուրներ եք նշում, հա՞, կառավարություն, համայնքների բյուջե, և երրորդը մասնավոր բիզնես։ Արդյոք այսօր մենք հնարավորություն ունենք ամեն տարի 200 միլիոն դոլար ներդնել այս ծրագրի իրականացնելու, մինչև 30 թվականը, և երկրորդը դուք ունեք հաշվարկ, որ նույնիսկ այդ գումարները ներդնելու դեպքում հարգային ինչ բեր է ավելանում մեր ժողովրդի վրա։ 2.5 միլիարդ հաշվարկվածը, որ ներկայացվում է, դա իրականում հաշվարկված է այլ ծրագրի շրջանակներում և մի պայմանով, որ ամբողջ Հայաստանով մեկ գործում են լիարժեքորեն կենսաբանական մակրման կայանները և դա բավականին մեծ, այսպես համակարգային ժամանակակից միջազգային չափանիշներին համապատասխանող մակրման կայաններն են։ Որևէ ձևով այսօր մենք չենք պարտավորեցնում, որ 2.5 միլիարդ դոլարին համարժեք դրամը դրվի այս ծրագրի իրականացման համար։ Մենք այս փաթեթը ընդունելով շանս ենք տալիս, ինչպես նշեցի, մասնավորին, նախ դիտարկելու ոլորտը որպես հնարավոր տնտեսական նախընտրություն, երկրորդը համայնքներին ինքնակազմակերպելու և որոշակի ծրագրեր իրականացնելու, երրորդը պետությանը իդեմս բնապահպանության ոլորտի քաղաքականություն իրականացնող մարմնի, որպեսզի առավել ակտիվ դրամաշնորային քաղաքականություն մենք փորձենք իրականացնել, միջազգային հանրությանը, որ ներգրավենք իրենց ֆինանսավորման տեսակետից այս ծրագրերի մեջ, և վերջապես, որ ամենակարևորն է, որպես պետություն հայտարարում ենք, որ մեր նպատակը մաքուր շրջակա միջավայր ունենալու։ Արդյոք, եթե մենք կամ 2.5 միլիարդը պետք է ծախսենք նորմալ արդյունք ստանալու, ձեր ասած ջրային ռեսուրսները, որակյալ ջրային ռեսուրսները ավելացնելու, կամ մենք այդ գումարը բդելի փոշիացնենք ու չունենանք այն որակի ջուրը, որ մենք սպասում ենք ջրային ռեսուրսները ավելացնելու համար։ Կա նման մտավախություն, վտանգ։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, եթե 2.5 միլիարդ ունենայինք, այդ մտավախությունը կարող է հիմա ձեր մոտ լիներ, բայց քանի որ չունենք, մենք ասեցինք ընդամենը տեսական են հաշվարկը, որ ժամանակին OECD-ի շրջանակներում իրականացվել է և ինքը լրիվ ուրիշ պահանջներին համապատասխան մակրման վիճակ ունենալն է։ Դա որևէ ձևով ուղղորդող չի մեզ այս հաշվում։ Մենք նորից եմ ասում, սա սրանով հնարավորություն ենք դիտարկում, հնարավորություն, որպեսզի նախ ոլորտը և այս հարցը դարձնենք պետության քաղաքականության նպատակ։ Դեմ եմ այս նախագծին, ոչ թե դեմ եմ, որ մենք չունենանք մաքուր շրջական միջավայր, ես դեմ եմ, որ իշխանով է իրատեսական այս նախագիծը կյանքի կոչելու, պետք է նաև լինենք իրատես։ Իրատես պետք լինենք, թե իշխանով, ինչքան էլ ուզում ենք ասել, որ դա դիտարկենք որպես բիզնես և մասնավորին ներգրավենք այդ աշխատանքում, եկեք տեսնենք, թե վերջի տարիներին ինչքան ներդրումներ են ամենամեր ուրեմն եկամտաբեր բնակավարներում հանք արդյունաբերության մեջ, մենք ընդքան ներդրումներ չենք ունեցել, մենք ոչ կարող ենք կետադրերը մաքրելու կամ ուրեմն կայաններ ունենալու համար ընդքան միջոցներ ներգրավել։ Իմ մտավախությունը դրա մեջ է, իմ մտավախությունը ոչ թե պարոն Մինասյան, պարոն նախարար, ոչ թե ուրեմն քաղաքականության դեմ է, իմ մտավախությունը, որ սա իշխանով իրականություն կդառնա։ Կասնի 30 թիվը կգա, կասեմ, գիտես ինչ չեն կարել, երեք դարձնենք 50 թիվը։ Այսպես ասեմ, ակնհայտ ակնառու դեպքերի վրա ձեր ուշադրությունը զավիրեմ, երբ նույն Երևանում, հա, երբ անձրևային ջրերը և կոյուղաջրերը խառնվելով իրար է, ստեղծում են մի խայտառակ միջավայր, հիմա այստեղով մենք արգելում ենք այս խառնումը։
Մարկելու եք ինչ, որ մնա չկա։ Ոչ, որ սպասարկող կազմակերպությունը, պարտավորված լինի դա անել։ Սա վատ բան է, ես կարծում եմ, պետք է այստեղ պաշտպանեք մեզ, միանշանակ։ Երկրորդը, ցամաքուրտային դրենաժային համակարգի կեղտաջրերի արտանետումը պետք է բացառենք, որպեսզի այլ կեղտաջրեր չլսվեն այդտեղ։ Սրանք երևույթներ են, որ այսօր մեր իրականության մեջ բացասական դրսևորումներ են։ Մենք սա այսօր դրա համար շատ մեծ ջանքեր պետք չի գործադրել։ Քաղաքականությունը, որ հայտարարում ենք եւ իրագործում ենք։ Այլ բան, այս պարտադրանքի բացակայությունը։ Իսկ ինչ վերաբերում է, ես հասկանում եմ մեր պարոն Գրիգորյանի եւ պարոն Մատաչյանի, չգիտեմ ինչ են իրանք ես քաղաքականությանը դեմ, ես կոչ կանեմ, որպեսզի կողմ քվեարկեք, ասեմ ինչու։ Նորից եմ ասում, մենք սրանով ձեր հարցադրումներից արդեն զգացի։ Մենք սրանով հայտարարում ենք պետության քաղաքականությունը։ Որևէ այս պահին, որևէ բեռ, որևէ ֆինանսական ծանրություն չենք դնում ենք ոչ համայնքային բյուջեների, ոչ պետական բյուջեի վրա, այլ ընտրանք ենք սա առաջարկում։ 25 թվականին, 30 թվականին տեսնենք, որ չենք կարողացել անել, խնդրեմ, եւ մեր բեռը հասանելի չէ դրան, էլի հետաձգենք ներդրում, բայց քաղաքականություն չհայտարարել, նպատակ չդնել եւ չփորձել ջանքել գործադրել, ես կարծում եմ, մենք մեծ մեղք գործած կլինենք։